Linume Cirilu, mi pară. Linume Cirilu, mi pară. Linume Cirilu, mi pară. Ես բառը վիրեցը գտնում եք ինձ ախպետ մերի որ գրականի կատնեմի։ Ես բառը վիրեցը գտնում եք ինձ ախպետ մերի որ գրականի կատնեմի։ Ես բառը վիրեցը գտնում եք ինձ ախպետ մերի որ գրականի կատնեմի։ Ահ, ես վրա եմ հասնում։ Ու կատ խնդրում։ Բառը ցանկատով դարձե ու ավես փոճի կտրում։ Բառը ցանկատով դարձե ու ավես փոճի կտրում։ Tati, poți tu? Tati, poți tu? Tati, poți tu? Tati, poți tu? Poți tu? Կծմծեմ գնամ ընկերներիս հասնեմ։ Ուրիշ չասեմ։ Պոչադավես որտեղ էիր։ Thank you.
Calvor, calvor, ințcut dur.
տանեմ հավի տան։ Հավի իս ձուրտա։ Ձուրտան ու չաչ ու տա։ Չաչին ինձ ու նուկտա։ Ու նուկտանեմ աղջկան, աղջիկ ինձ խուրտա։ Կուժը տանեմ աղպերին, աղպերի իս ջուրտա։ Ջուրտանեմ աղտին, աղտինց խոտտա։ Խոտը տանեմ կովին, ով ինձ կատտա։ Կատը տանեմ պարավին, պարավը ոչստա։ Կալուր կալուր կուտտուրինց։ Կուտը տանեմ հավին տան, հավի իս ձուրտա։ Դու տանեմ չարջին, չարջին ինձ ուրունգտա։ Ուրունգտանեմ աղջկան աղտինց խուրտա։ Կուժտանեմ աղպերին, աղպերի իս ջուրտա։ Ջուրտանեմ աղտին, աղտինց խոտտա։ Խոտը տանեմ կովին, ով ինձ կատտա։ Կատը տանեմ պարավին, պարավը ոչստա։ Գցեմ, գցեմ դիրամը կետերիս հասնեմ։ Որիս չասես ոչատապես որտեղ էիր։ Ոչատապես որտեղ էիր։ Thank you.